Amanoria Antsudar Zoramaserum, Zgon Hertapahutyun, Marta Kandirkerum. Zintsarayogneri nakhatonakan tramadutyunnern en pokhantsum Zinuji nkaranogh khmbere. Tsankali hyurt Zoramasum. Anmoranali akntartner Hayastani zhogovartakan artist Maestro Tigran Mansuryani het zintsarayogneri handipumits. Խաղաղության ու ոգու ամրության մաղթանքով դիրքապահ տղաներին է այցելել զինված ուժերի հոգևոր առաջնորդը։ Հայ Սուրբը օրնել է զինվորներին ու նրանց սրբազան առաքելությունը։ Եվ կյանքը սահմանին, առաջնագծի տղաներին ապավինած սահմանամերձ ու սահմանապահ գյուղի բնակիչների Արորյան և Ամանորյա բարեմաղթանքը հայոց բանակին։ Դիտեք Զինուժի տարեվերջյան թողարկումը դեկտեմբերի 30-ին, ժամը 20:10-ին հանրայինի եթերում։